Բաղամեն մի հարց ես ունեմ, խոսքը վերաբերվում է խմելու ջրին։ Այստեղ ես կարծում եմ, որ իրականում խնդիր կա եւ այդ խնդիրը թերևս վեհուլյա ջրի մեջ է։ Մենք ունենք շատ բնակավայրեր Հայաստանում, որտեղ չեն տեղադրվում ըստեղության հաշվիչները, հա, եւ դրա հետեւանքով մենք ունենք հսկայական ջրի կորուստ, եւ միևնույն ժամանակ հենց այդ նույն բնակավայրերում կամ հարևանությամբ 100 հազարավոր մարդիկ զրկված են խմելու ջրից։ Այսինքն ընդամենը մեկ գործողություն էր պետք անել, որը ստեղծել կվերացներ անարդարությունը եւ հասանելի կդարձներ խմելու ջուրը բոլոր մարդկանց, բայց վեհուլյա ջուրը ըստ էության բացի քաղաքներից երևի թե եւ առանձին գյուղերից այդ գործողությունը չի անում։ Ինչն է պատճառը? Ես այդպիսի բազմաթիվ բնակավայրեր գիտեմ, հենց հիմա կարող եմ 20 հատ ասեմ, բայց կարող պարզվի 200-ն են։ Ինչն է պատճառը, որ չի, եւ հետո ինչ որ բան գնում է եւ ծախսված ինչ որ ջրի քանակ հավասարապես բաշխում է բոլոր մարդկանց վրա, ասում է դե հավասար բոլորը հիմա պետքա վճարեք սրա համար, բայց ասենք օրինակ նույն գյուղում ինչ որ մեկը, հա, մեկը ռոռոկման տակա օգտագործում այդ նույն ջուրը, մյուսը ասենք դույլով կրում է, ես կարծում եմ, որ սա անթույլատրելի է, սա անարդար է, սա ճիշտ չի, եւ սա 21-րդ դարի եւ առավել եւս ֆրանսիական վեհուլյա ընկերությանը որևէ կերպ այդ չսազող բան է, որպես պետություն մենք չենք պատրաստվում այդ մարդկանց ասել, որ գնան այդ ներդրումները անել։ Դամեն իրենք պետք է ներդրում անեն, եթե մենք չասենք այդ ներդրումը, իրենք չեն անի և կշարունակենք ունենալ անարդարություն Հայաստանի Հանրապետությունում, ծայրահեղ անարդարություն նույն բնակավայրում տարբեր մարդկանց մեջ։ Շնորհակալություն պարոն Պապան հարցի համար։ Տեսեք, վեհուլյա ջուրը վարձակալել է ջրամատակարման համակարգը և ունի պարտադիր կատարման ենթական ներդրումներ շուրջ, եթե չեմ սխալում, 3-7 միլիարդ դրամ տարեկան, ինքը հիմնականում դա հասցնում է մինչև 4-5 միլիարդի։ Սա կարելի ասել կաթիլ է ծովի մեջ ընդամենը, այսինքն հիմնական ներդրումային պարտավորությունը ինքը վարձել է ենթակառուցվածքը և վարձակալություն է մատուցում, այդ ներդրումները հիմնականում պետք է ուղղվեն այն ամենա հրատապ լուծում պահանջող և որոշակի վթարների արդյունքում հնարավոր ներդրումներ իրականացնելու ուղղությունը, իսկ ներդրումային պահանջը մենք պետք է հիմնականում դրված է ջրային կոմիտեի վրա և պետության վրա։ Մեկ դեպ կարող եմ ձեզ ասել, որ հենց ես մոնիտորինգի արդյունքում մենք արձանագրել ենք, որ մի ամբողջ գյուղ ընդհանրապես ջրաչափ դրված չի եղել, բայց բացատրությունը ներկայացնում են, որ քանի որ գյուղում իրականացված չի ներքին ցանցի համապատասխան ներդրումներ, ջրաչափերի տեղադրումը բերելու է ջրաչափերի մասսայական սառեցման և խողովակների պայթեցման, այսինքն նմանատիպ խնդիրներ մենք էլ ենք արձանագրում մոնիտորինգի ժամանակ, ինչ ասում կարգավորումը ջրի օգտագործման կանոնների, այդ ձեր մատնանշած, որ բոլորին մի ջրաչափ քանակ են տալիս, դա կարող ընդամենը լինի ժամանակավոր բնույթ ըստ կանոնների, այսինքն եթե չկա ջրաչափական սարք, որոշակի ժամանակ է տրվում, որ ջրաչափական սարքը տեղադրվի, այդ ժամանակահատվածում կա ֆիքսված մեծություններ, որ կարող են հաշվարկվել, բայց դա չի կարող լինել մշտական երևույթ և դա պետք է ժամանակավոր լուծում մինչև ջրաչափերի տեղադրումը, ընդ որում հստակ ժամանակներ կա ֆիքսված, ըստ պայն կարող դժվարանամ օրեր ասել։ Շատ լավ, ես ձեզ ուրեմն կոնկրետ դեպքերով կներկայացնեմ հանձնաժողովին, իրական խայտառակ իրավիճակ է, մասնավորապես օրինակ կարող են հաշիվներ գալ մարդկանց, ասենք 2010 թվականից սկսած, հա, երբ որ ընդհանրապես ասենք օրինակ այդ հատվածում կամ այդ գյուղում կամ այդ գյուղի այդ հատվածում վերջին անգամ ասենք ջուր եղել է 1989 թվականին օրինակ, հա, չգիտես ինչի որոշել են, որ 2000
տասնվականից պետք է գյուղ մտնող ամբողջ ջուրը բաժանեն բոլոր մարդկանց, ու տրամաբանությունն էլ, երբ որ ասում են, դե այստեղ ջուր չի եղել, դե ասում են, դե ինչ որ դեղից վերցրել ես, չէ՞, ասենք տեկուս դույլով, ուրեմն դու պետք է վճարես, սա մեկ խայտառակություն, ես սրա հետ կապված կոնկրետ ձեզ դեպքերով կնկարագրեմ, երկրորդը, դա Երևան քաղաքի բնակիչներից եմ այդ բողոքը ստացել, Վիոլյա ջուրը այսպիսի բաներ է արել երկար ժամանակ և հիմա դրա հետևանքով խնդիրներ է առաջանում հատկապես ամռանը 4-5 հարկանի շենքերից այդ մատորները հանում են, տանում են, դնում են օրինակ 14 հարկանի շենքի տակը, այսինքն 14 հարկանի շենքի մատորը վառվում է, 4 հարկանի շենքից հանում են, տանում են, դնում են 14 հարկանի տակը, եւ 4-5 հարկանի շենքի օրինակ 3-րդ, 4-րդ, 5-րդ հարկերում ջրի ճնշումը օրինակ չկա, եւ Երևանում շատ այդպես տարածված դեպքեր է, բա հիմա արդեն, երբ որ այդպես մարդիկ ինքնախոս այդ քաշող իրենք իրենց համար ինչ-որ քաշող ուրեմն հնասոսներով այդ ջրի հարցը լուծում են, այստեղ ինչ ունի անելու հանձնաժողովը, դե եւ թե ասենք սա էլ օրինակ Վեոլիային կարելի է եւ այդ վարքագիծը էլի նորմալ է իրենց համար, ստուգման ժամանակ էլի մի քանի դեպքով ես գիտեմ էլ տեղեկացրել են, որ ջրի ճնշման մինիմալ բան կա, այդ պահին ինչ որ տեղերից ինչ որ բաներ են անում, այդ պահին գալիս են մի հատ չափում են, ասում են հա նորմալ է, ու իրոք այդ պահին քիչ թե շատ ուժեղ է, հետո գնացին ու նորից ջուր չկա, այս այսենց էլի տենց մաներ բաներով սա նույնպես խնդիր է։ Եթե կա կոնկրետ դեպքեր, պան Պապան, խնդրեմ ձեզ կոնկրետ դեպքեր ու հասցեները կուղարկեմ, որովհետև այդ ամբողջը մեր իրավասության շրջանակում է եւ ամբողջ գործիքակազմը կա դրան հետևելու, այսինքն կա ֆիքսված թե բազմաբնակարան շենքի առաջի հարկում ինչքան ճնշում պետք է ապահովի ընկերությունը, եւ եթե լինում է բողոք, իսկ տենց բողոքներ բազմատիվ են լինում, մեր մոնիտորինգի խումբը լինում է տեղում, տեղադրում են անպատասխան դոգերներ որոշակի ժամանակահատվածում եւ այդ ամբողջ մոնիտորինգը իրականացնում, այսինքն եթե կան դեպքեր, ես ձեզ երկու դեպքով էլ կոնկրետ հասցեներ, անուններ, մարդիկ, ֆիզիկական անձինք, բնակարաններ հստակ կուղարկեմ։